Քրդստանի Իրաքի հարաբերության դեմ պայքարի վարչությունը հայտարարեց, որ Նինավա նահանգի Բաշիկա շրջանից բեռնատարից 9 հրթիռ է արձակվել։ Մոսուլի հյուսիսարևելքում գտնվող Զիլկան ճամբարում թուրքական զորքերի ներկայությունը երկար ժամանակ հակասությունների աղբյուր է դարձել Բաղդադի և Անկարայի միջև, ինչը հիմնավորում է ներկայությունը որպես Թուրքիայում արգելված պիկակայի դեմ պայքարելու անհրաժեշտություն։ Հրթիռներին արձակվել հյուսիսային Իրաքի Նինավա նահանգում գտնվող թուրքական բանակի համար հենակետ դարձած Զիլկան ռազմական ճամբարի ուղությամբ։ Հրթիռներն արձակվել են Մոսուլ քաղաքից։ Գնդակոծության հետևանքով կորուստների մասին տեղեկություններ դեռ չկան, ասել է աղբյուրը։